տակիրտիշը ջամեջ չինգյովում, դղ մեծացել եմ, ամուսնացել եմ Մադաղիսում, 27 տարի է, 2 տարի հարս եմ եղել, որ առաջի պախավա գնացել ենք, 96 թվին հետ ենք դարել գյուղ, մեկ էլ ապրիլին ենք պախել, մի քանի օրից նորից եկել գյուղ, 92 թվին որ պախել ենք, գնացել ենք Հայաստան, հետո որ մերս մահացել է, հետ եմ դարել Ղարաբաղ, էլ ուշալել, էլ նրանց հետո մնացել ենք Ղարաբաղ, ոչ մի տեղ չեմ գնացել, համ էլ Հայաստան չեմ կարացել, մնացել ընդեղ շատ վատ տեղել է, Լուսակերտ եմ եղել Արտիկի շրջանում, դե հանձույնն էր շատ, համ էլ պետք չկրվարելու, հետ դարանք, մի քանի ամսից հետ դարանք, 92 թվին որ փախել ենք, մինչև 93 թիվը անընդհատ ամիս մեկը կորցրել եմ, մերը կորցրել եմ, մի ամսից հետո քուրու, մի ամսից հետո աղբերս, մի ամսից հետո մի քրոջս ամուսինը, մի ամսից հետո իմ երեխաս, անընդհատ ես այդ շրջապատի մեջ եմ եղել, դրա համար հիմի որ նայում եմ եվ ասում ախունձ որ նայում ես լավնա բացում ես մեջ, փուչա հիմի ես այդ եմ, ինձ առողջություն չունեմ, ես իմի դեղեր ունում, դե գիտես ինչա, մինչև ես կռիվնեն լինելը շատ լավ ենք եղել, չեմ ասում, թե վատ ենք եղել, մինչև կռիվնեն լինել են ժամանակ 18-19 տարեկան աղջիկ երեխայի, վատ չէինք ապրում, կռիվ չի եղել, ամեն ինչը նորմալ էր, բայց մի կռվից հետո էսի չի դառնում, որ մենք ապրում ենք վախենալով, ամեն մի ոնց ասեմ մեր լեզվը դումփոնի վրա հելնում ենք, կատ ունել որ շարժումա գիտենք թե նորից խփում է, դե տենում ենք բեսպիլոտնիկը, դուրս եմ հելի ասես բալկոնից նայի, տես ոնց է երևում, երկինքի նայում ենք, դե ինչ անենք, ասենք տեն երևում, մեկա ինչքան էլ մտածում ենք, որին էլ ասես այդ խոսքը, այդ հարցը տաս, մեկա մտածումա որ կռիվ լինելու է, էդի լինելու է, դա լինելու է. Չեմ սպասել, որ կարողա հանկարծ կռիվ լինի, փախնենք, ճիշտ է, ձեները լսելիս ենք եղել պոստերին, հա մեկ-մեկ ասենք զոհեր ա եղել, վիրավոր ա եղել, դե ինչպես միշտ ասել ենք հետա էլի, ոչ մի բան չի լինելու, բայց չենք պատկերացրել, որ կարողա հանկարծ, այդ գիշերը կռիվը սկսե, ժամը 6-ի վրա վեր կենանք, տեսնենք սախ, կրակ, ծուխ, հետո չերես-չերես զանգել ենք իմացել, որ պա գյուղը վիճակը լավ չի, ինչ եք նստել, դուրս եկեք, գյուղը ուժե շատերը գնացել են, դուրս եկեք, հետո զանգել եմ մեր պետի հետ խոսել են ժամանակ Արցախեկը մեի աշխատում, մեր պետը թե դուրս եկեք, գեսին էլ է խփել, հետո հարևանը եկավ, թե ինչ եք կանգնել, սաղ գյուղը գնացել ա, դուք եք մնացել, շուտ արեք դուրս եկեք, ես էլ չեմ հավատում, որ իրոք կռիվ ա, հետո զանգեցին գյուղապետին, մինչև գյուղապետը վիրավորվելա, թե դուրս եկեք, չգիտեմ մի կերպ դուրս եկեք, ժամը 8-ի վրա նոր դուրս ենք եկել, հետո որ մի քիչ խաղաղվելա, բայց որ դուրս ենք եկել, նրանց հետո ստեղ շատ վատ վիճակալ էր, Մարտակերտ ենք հասել, ասենք դե երևի մի կես ժամը բան կլինի, ես կռիվը չենք պատկերացրել, որ իսկական իսկ կռիվը, երեխի տուն են գնացել, ասենք մի ժամ կմնանք, երկու ժամ, հետո որ հանգիստ կլինի հետ կդառնանք, մեկ է որ Մարտակերտը վրա խփեցին, դողենք փախենք, մի 4 օրից հետո նորից հետ են գալիս, այդ ինչ են ասում զինադատար էին տվել, մի քանի ժամով մտանգյուղ, մի ժամով չեն թողել, որ շատ ասենք մնանք, մի քիչ վեշ հավաքենք, ասենք շորմոր հագնելու տանենք, այն ով որ եկել ա կանգնել, ասենք ավիցեր ալել, ոնց որ ավտոմատա, որ հանկարծ բան չլինի, թե մի ժամը լրացել ա, ինչ վերցրել եք, սյո հերիքա դուրս եկեք, այնքան որ դուրս ենք եկել խալաթով, եկել ենք մի երկու ձեր շոր վերցրել, պետությունն էլի շատ ապրի, կարմիր խաշնել, փողով օգնեցին, շուր առերանք, ինչ որ պետք ա առանք, մինչև որ մտանք ստեղ,
Եկել են գյուղ, տեսել սաղ թալանա, ցավ չկա, վենդուշկենի չեք ասում, սաղ թող սեկած, որ պետի ճտեր հանեն, չկա, սաղ կերած, խոզը, որ պետի ծնի 2-3 օրից հետո կերած, մորթած կերած, հիմի մենք դրանով պետի ապրեինք, եթե հանկարծ այդ կռիվը չլիներ, մենք այսինց կապրեինք։ Ոչ մի բան չեմ հանել, ոչ մի բան, ենքան որ այդ զինադադարից հետո եկել ենք շորմոր առել, ինչև ասենք մտնելը օգնություն տվան մի 50,000, դրանից շոր առանք երեխոց համար, մեզ համար, այնքան որ յոլա գնացինք, հետո որ զինադադարը տվին, եկա մի քանի շոր հանեցի։ Ասեմ կարող է էլի, մեկ էլ ով այմանում կմտնեն գյուղ, թե կմնա թուրքերին, չեք պատկերացրի, ոտև ենց են ասում վիճակը վատա, գյուղ չկա, սախկանդածա, բայց շատ է սուտ էլ ալել, ճիշտ ակռիվ գնալիս, ալ ես անթաց զանգելիս եմ էլ մեր պետի հետ խոսելիս, դե սյուտիկի աշխատող եմ։ Վատա վիճակը, չեմ կար ասեմ, չգա հանկարծ, դու մեր աշխատողներին թե պետի կյա գիշերը մնակ աշխատենք, մեր պետն էլ ասում է, ես պիրիմ ժողովրդի կյանքը վտանգեմ, ինչ անեմ, դրա համար թողես գնաց։ Ինչ ապրիլին եկել ենք ցելոֆաներում, սաղ, բայց դե հիմի ասեմ ջան, դա միշտ կլինի, կլինի, ես հիմի սաղ լցել եմ ամեն իրան տեղը, բայց ընդեղ երեխոց շորեր կա, որ որ ասենք նոր առածա, ասել եմ չամադաներում տիրել, մերը ջան դա մտ, որ հանկարծ մի բանին լաձերն էլ հանեք, էլ եմ սկսորն էլ ացելավաներում, որտե գնում եմ, մի նվեր են տալիս, բերում եմ լսնում սցենկան, ինչ տալիս են լսնում սցենկան, ասում եսա մի քանի օրից հետո լեդի կթողենք փախնենք, դե հիմի արի ապրի, մեր կյանքը է դա, փախի, արի գյուղ, ստեղծի, նորից փախի, ուժե սովորենք։ Մեզ համար ստե ավելի լավ է, քան ուրիշ տեղ, ամեն մարդ համար իր անդունը շատ լավ է, եթե թող են ապրենք։ Երեխեքը շատ լավ էլ հասկանում են վիճակը, մեր փոքրը շատ վախել է, շատ պիս վախեցել, բայց դե ես ասեն գնում եմ մի ուրիշ տեղ, տունը չեն տասը հենց, ոնց որ ապրում եմ, գործս չեն տա, աշխատում ենք, մեզ ով այդքան փող տալու, երեխեք են ուտել են ուզում, մեր դուռը բաց, տեսիս էսօր ինչեր եմ առել, լավ բաց։ Ես ամեն մարտակերտ գնալով, քաղաք գնալով, ամենի քիչը մի 50,000 է առևտրում անում, երեխեք են ուտել են ուզում, հագնել են ուզում, հիմա ես աշխարհում ինչ ա մնացել, կեր, խմի, հագի, ապրի, էտա, հիմա սուտ ա տուն թազասարքելը, վեշառնելը, էդի սաղ սուտ ա հիմա, եթե ուզես, թե Հայաստան տուն առնես, փողոտ պետի լինի, որտեղ էլ որ գնաս, փողն է խաղում, առանց փող ոչ մի բան չկա, ուզում ես կեր, ուզում ես խմի, փողը մշտակ անել շրջում ա, եթե իմանամ, թե ինձ տլան են էս ձևի տուն, թե կուստո մի քիչ են չինի, գործս տալու են, ուրիշ տեղը չեմ կարա ապրեմ, հանգիստ էլ կապրեմ, ոչ ձեն դմփոն կլսեմ, ոչ զոհ կիմանամ, ոչ վիրավոր կիմանամ, կալասած ես էլ եմ ծառայում, սենց ասեմ, 96 թվից ենում Մադաղեսում, բացի են ասենք 92 թվերին, ինչ զոհինում ա իմանում ենք, ինչ վիրավորինում ա իմանում ենք, դե այդ որ մենք այդքան ցավում ենք այդ երեխոց համար, բա նրա ծնողն են, ինչքան որ նանք են վատանում, մենք էլ ենք վատանում, ապրում ենք, բայց ով ա մեզ ասում լավ ա լինելու, մենք մի սպասում ենք կռվի, որ կռիվ կլինի, մեզ ոչ մեկն էլ ոչ մի բան չի ասում, ինքան որ ապրում ենք, թե կասեն փախեք կփախնենք, թե կասեն խաղաք կլինի, մնալու ենք։